Ես այսօր իմ ելույթում հատկապես նշեցի բոլոր այն հատվածները, որտեղ էական առաջընթաց կլինի 2020 թվականի ընթացքում։ Եվ կրթության մեջ, հատկապես դպրոցների շինարարության, հանրակրթության ուղղվող գումարների մասով, ռոբոտաշինության ծրագրի մասով, առողջապահության ոլորտում գիտեք, որ մենք աստիճանաբար անցում կկատարենք ամբողջական առողջապահական ապահովագրությանը, հիվանդանոցների վերազինմանը և այլը։ Իհարկե, եթե հաշվի առնենք, որ այդ բյուջեն անսահմանափակ չի և հնարավոր չի ամեն ինչ միանգամից անել, ապա մեզ պետք է որոշակի ժամանակահատված։ Դուք տեսնում եք, օրինակ, ճանապարհաշինության մեջ ակնհայտ առաջընթացը Հայաստանում և մյուս տարվա մի քանի անգամ ավել գումարի պլանավորումը ոռոգման, ջրագծերի վերանորոգման և համակարգի թարմացման հետ կապված 15 անգամ ավելի շատ գումար է նախատեսված։ Այսինքն կառավարությունը սահմանել է որոշակի գերակայություններ և այդ գերակայությունները ակնհայտ իրենց արտացոլումը գտել են նաև բյուջեի մեջ։ Իհարկե, չէինք կարող ամեն ինչ միանգամից մեկ տարում պլանավորել, դրա համար աստիճանաբար կգնանք առաջ։ Մի քանի հատվածներ կան, որոնք հատկապես ուժեղացման կարիք ունեն, բարելավման կարիք ունեն, օրինակ տնտեսական զարգացման ծրագրերի առումով, երեկ մենք նախարարի հետ էլ դա քննարկեցինք, սպասում ենք կառավարության նոր ռազմավարությանը, որի մեջ պլանավորված կլինեն արդեն նոր միջոցառումներ և նոր գումարներ կհատկացվեն։ Գյուղատնտեսության առումով արդեն տեսանք, որ ռազմավարությունը կա և գումարները դրված են և խելացի անասնաշենքերի և ջերմոցների արդեն կապիտալի սուբսիդավորման մասով։ Եթե մինչև այժմ կառավարությունը ասում էր, որ մենք տոկոսները կսուբսիդավորենք, հիմա կառավարությունը ասում է՝ դուք որակյալ նախագծերով գոմեր կառուցեք, ջերմոցներ կառուցեք, մենք ուղղակի գումարը կտանք, մի մասը գումարի կտանք։ Այսինքն վերաբերմունքն է փոխվել և տոհմային անասուններ ձեռք բերեք, մենք գումարի մի մասը կտանք։ Վերաբերմունքը փոխվել է և կարծում եմ, որ ձեր հարցին հեղափոխության, տնտեսական հեղափոխության մասով կառավարությունը և ազգային ժողովը պարտավոր են ապահովել միջավայր, բայց գործողությունների պատասխանատուն ժողովուրդն է։ Ամեն անգամ այս հարցը երբ որ քննարկվում է, տեսեք, եթե ժողովուրդը իր պատասխանատվությունը չվերցրեց, նշանակում է իր ուժը չի գիտակցում։ Պատասխանատվությունը և ուժը միաձուլված են իրար։ Հենց որ պատասխանատվությունը տվեց, տալու է նաև ուժը։ Դրա համար մենք այն բանի կողմնակիցն ենք, որ մարդիկ իրենց պատասխանատվությունը և իրենց ուժը պահեն և առաջնորդվեն դրանով։ Ինչ քայլերի մասին է խոսքը, պան Խարապետյան։ Օրինակ վարչապետը հաճախ նշում է միայն ՀԴՄ-ների մասին, որ ՀԴՄ-ը պահանջեց։ Օրինակ դուք ինչ քայլեր եք տեսնում, որ քաղաքացին պետք է անի տնտեսական հեղափոխության հասնելու համար։ Քաղաքացին ձեր ասած գործողություններով կարող է օժանդակել դրան, բայց առավելապես գործարարները, մարդիկ պետք է գնան դեպի գործարարություն, այսինքն մարդիկ պետք է վստահ լինեն, որ իրենք ի վիճակի են նախաձեռնել և հասնել հաջողության։ Եթե ուշադիր եղաք հարկային փոփոխությունների փաթեթը, որ մենք ընդունեցինք, միկրոբիզնեսին ակնհայտորեն շատ լավ հնարավորություններ են տրված հիմա հարկային առումով սկսել գործը, այսինքն պետությունը ասում է՝ դուք ձեր գործը սկսեք, առաջնորդվեք ձեր ուժերով, հենց որ 24 միլիոն դրամը կանցնեք, նոր կգաք արդեն կառավարության հետ իրավական հարաբերություններ կունենաք, հարկեր կվճարեք և այլն։ Հիմա մարդիկ պետք է սկսեն իրենց սեփական գործը, մարդիկ պետք է վստահ լինեն, որ իրենք ի վիճակի են անել, և ես հարյուրավոր, հազարավոր օրինակներ գիտեմ, երբ մարդիկ սկսել են, և մենք առաջիկայում կտեսնենք նաև արդյունքները։ Պան Կարապետյան, ի վերջո ամուսնարի շահագործման դեմ ակցիայի մասնակիցների հետ հանդիպեցիք, ինչ քննարկեցիք, ինչ արդյունքներ ունեք և ինչու էիք հենց դուք նրանց հետ։ Մենք պարբերաբար մի խումբ պատգամավորներով, ում հետաքրքրում է այդ հարցը, հանդիպում ենք և կառավարության հետ հասկանալու համար գործողությունները և ընթացքը, և հանդիպում ենք մարդկանց հետ և հանրային կազմակերպությունների, բնապահպանական կազմակերպությունների և համայնքների բնակիչների հետ Ջերմուկ, Գնդեվաս, որպեսզի նույնպես հասկանանք իրենց մոտիվացիան, իրենց գործողությունները։ Մենք տեսնում ենք, որ հաղորդակցության որոշակի խնդիրներ կան և պետք է մարդիկ իրար ավելի շատ լսեն
եւ ավելի լավ հասկանան դիրքորոշումները եւ հիմա մենք մեր վրա վերցրել ենք այդ հաղորդակցությունը ստեղծելու գործառույթը։ Մենք հանդիպում ենք, մենք փորձում ենք մարդկանց հանդիպումներ կազմակերպել, որպեսզի եւ պլանները հասկանանք կառավարության եւ մարդկանց դիրքորոշումը հասկանանք եւ պարզ դարձնենք կառավարության համար, որպեսզի մենք կարողանանք որպես մեկ միասնական ուժ, որպես մեկ ժողովուրդ, մեկ դիրքորոշմամբ այդ շատ վիճելի հարցի վերաբերյալ տեսակետ ունենալ եւ գնալ իրավական ճանապարհով։ Պարոն Կարապետյան, այսօր մամուլը գրել էր, որ խորամանկ ճանապարհով պահպանվում է դիմերի նկատմամբ վարչական վերահսկողություն իրականացնելու մարզպետների լիազորությունը, գրվում էր, որ երկրորդ ընտերցման օրենքը երբերվելու է, ավելացվել է մարզպետների եւ մարզպետների միջոցով բառը այդպես գախնի թե ծածուկ թե ինչ ճանապարհով նորից մտել է եւ որը որ հակասահմանադրական է, ինչպես կպատմեմ։ Լսեք, իրավական հսկողությունը համայնքների նկատմամբ իրականացնում է լիազոր մարմինը, դա տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն է հիմա։ Կառավարությունը ունի իր ստորաբաժանումները եւ իր ներկայացուցչությունը մարզերում, դրանք մարզպետարաններն են եւ մարզպետներն են։ Հիմա օրենքի տարածքային կառավարման մասին օրենքով եւ տեղական ինքնակառավարման մասին օրենքով սահմանված է, երբ որ դուք ասում եք գախնի, ինձ համար շատ անհասկանալի է, որտեղ դա օրենքի մեջ գրված է եւ հանվեց, բայց հանձնաժողովի նիստում մենք քննարկեցինք կառավարության նոր առաջարկությունը եւ հանձնաժողովի նիստում բոլորը դրական եզրակացություն տվեցին այդ թվում եւ ընդդիմությունը այդ դրույթին։ Այո, եւ հիմա մենք ոչ թե ասում ենք մարզպետներ օրենքը, ոչ թե ասում են մարզպետները կգնան վերահսկողություն իրականացնեն, այլ կառավարությունը կարող է վերահսկողությունը իրականացնել նաեւ մարզպետների միջոցով, այսինքն որոշակի հարցեր կան, որ ամեն անգամ կենտրոնից դեպի համայնքներ մենք չունենանք մարդկանց տեղեկատվության հոսքեր, որոշակի հարցեր կառավարությունը կարող է հանձնարարել մարզպետարաններին համայնքների հետ կարգավորելու համար։ Հայկական կառավարման մասին օրենքով դա չկա։ Եվ դա բերվել է այն փաթեթով տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքով։ Մարզպետարաններ, համայնքներ հարաբերություններում շատ մեծ խնդիր է մարզպետների վարչական վերահսկողության հարցը, որը հակասահմանադրական էր։ Հիմա նորից փաստացի ինչ ճանապարհով ուզում է դալին, նորից դա բերվում է։ Հիմա կառավարությունը ու միջոցով է անելու, ինչ է անելու, դա ուրիշ հարց է, բայց որ նորից մարզպետների միջոցով արտահայտությունը օրենքում ներգրավում է, սա արդյոք չի ստացվում նույն բանն է լինում այս։ Մենք խոսում ենք իրավական հսկողության մասին, այսինքն կառավարությունը հետևում է, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինները իրենց որոշումների մեջ չխախտեն Հայաստանի Հանրապետության օրենքները, այս հսկողության մասին է խոսքը, եւ կարծում եմ դա կառավարությունը կարող է անել իր մասնագիտական կարողությունների միջոցով, կլինի դրան կառավարության աշխատակազմում, տարածքային կառավարման կամ ենթակառուցվածքների նախարարությունում կամ մարզպետարաններում։ Ես որևէ խնդիր այստեղ չեմ տեսնում։ Ի սկզբանե այդ դրույթը միշտ ձևակերպված է եղել տեղական ինքնակառավարման մասին օրենքում եւ հիմա էլ այնտեղ ձևակերպված է։ Այսինքն տարածքային կառավարման մասին օրենքում չի, դա կարգավորվում է տեղական ինքնակառավարման մասին օրենքում։ Իսկ վարչական վերահսկողություն չէ՞ կարողանա։ Ոչ, խոսքը իրավական եւ մասնագիտական վերահսկողության մասին է։ Այսինքն այլ կերպ մարզպետները տեղական ինքնակառավարման գործընթացին միջամտելու իրավունք մեր օրենսդրությամբ չունեն։ Պարոն Կարապետյան, Սևանից հավելյալ ջրար կատարելու նախագիծն էր վերջերս քննարկում հանձնաժողովում եւ մամուլում հրապարակում եղավ, որ կառավարությունը այդքան էլ հակված չէ այս օրինագիծ է կյանքի կոչելու, ինչ շփումներ ունեք կառավարության հետ այս հարցի մակարդակով։ Մենք մի քանի անգամ քննարկել ենք ջրային տնտեսության պետական կոմիտեի հետ այս հարցը եւ շրջակա միջավայրի նախարարության հետ։ Շրջակա միջավայրի նախարարության դրական վերաբերմունքը ակնհայտ է։ Ջրային տնտեսության պետական կոմիտեն հիմնավորում էր, որ կարող են լինել արտառոց տարիներ երաշտ շաքսակավաջրություն, երբ որ անհրաժեշտ լինի նման ջրառ իրականացնել։ Ես երկար քննարկումներից հետո փոփոխություն եմ մցրել նախագծի մեջ, նշելով, որ եթե կառավարությունը երաշտ կհայտարարի, իսկ երաշտի հայտարարման համար կան նախապայմաններ, եւ դա պետք է իրականում բավարարվի, որ երաշտ հայտարարվի, այդ դեպքում կառավարությունը իրավունք կունենա դիմել ազգային ժողովին լրացուցիչ ջրառ իրականացնելու համար։ Մնացած բոլոր դեպքերում այդ իրավունքը չի ունենա։ Ռիսկ չեք տեսնում, որ կառավարությունը կարող ամեն տարի երաշտ հայտարարի։ Երաշտի համար պետք են որոշակի թվային տվյալներ, որոնք անկախ աղբյուրներից են ստացվում։
այսինքն մենք ունենք այստեղ ռեալ տվյալների բազաներ, և եթե որոշակի տվյալներ իջնեն կրիտիկական աստիճանից ներքև, նոր կառավարությունը իրավունք կունենա երաշխիքներ։ Այսինքն որոշակի փոփոխություններով նախագիծը ամեն դեպքում կյանքի կոչվի։ Նախագիծը ես մյուս մեր հանձնաժողովին իստին կներկայացնեմ, եթե հանձնաժողովը դրական եզրակացություն տա, ապա մենք դեկտեմբերի առաջին նստաշրջանի ընթացքում դա մեկ անգամ էլ լիագումար նիստերին արդեն երկրորդ ընթերցմամբ կքննարկենք։